Եկեք նորից սկսենք հեքիաթը։ Մելանիա, խիզախ եւ փառահեղ աղջիկը, ընկնում է վիշապի ճանկերի մեջ, բայց Արսեն ասպետը իր մեծ քաջությամբ եւ համարձակությամբ գալիս է փրկելու նրան։ Նրանց ընտանիքում ծնվում է փոքրիկ Ջոնը։ Հեքիաթի հերոսը ո՞վ էր, որ դու նոր պատմում էիր։ Դե այս պատմության մեջ հիմնական հերոսներն են Մելանիա, Արսենը եւ նրանց որդին Ջոնը։ Բայց իհարկե կարող Չէ, ըստ քեզ այդ պատմության մեջ գլխավոր հերոսը ո՞վ էր այդ երեքից։ Մելանիա, Ջոն, Արսեն, ո՞վ էր հերոսը գլխավոր։ Այս պատմության մեջ գլխավոր հերոսը Մելանիա է, որովհետև նա է գլխավոր կերպարը, որի շուրջ զարգանում են բոլոր իրադարձությունները։ Բայց Ախր այդ մարդը գալիս է, դրակոնի հետ կռվում է, վերցնում է, ո՞նց է Մելանիան, իր համար պալատու պառկած է։ Մելանիա, Արսենը եւ Ջոնը միասին կազմում են այդ գեղեցիկ ու ներդաշնակ ընտանիքը, իսկ Արսենը իսկապես գլխավոր հերոսներից մեկն է։ Հաղթեցի ChatGPT։